հարթ, խնդրեցի, որ խրատ գրեմ անմաքուր խորհուրդների մասին, քանի որ գիտեմ դրանցից հուշանալ և զգաստ լինել, նախ և առաջ մտքերի մաքրության համար հոգտար, Մարգարեն ասում է, հարավորված է Աստված իր խորհուրդներում, ինչպես ծառան է սպասում իր տիրոջ ժամանին, այնպես էլ բոլոր սկայարանները մտքի կողմից են կառավարվում, այսպես մարդ նախ խորում է բարին և հետո իրագործում, ինչպես Մարգարեն է ասում, խորեցի և պահեցի քո ճանապարհները, մարդ նախ խորում է մեղքը, հետո կատարում, ինչպես Մարգարեն է ասում, հղացավ չարիք և ծնեց անօրենություն, մարդ նախ մտքով է սիրում, հետո պարգևներ տալիս, ինչպես որ Հովնաթանը նախ հոգով կապվեց Դավթի հետ, ապա հանեց իր հանդերձները և հակցրեց նրան, մարդ նախ մտքով է ատում, հետո սպանում, ինչպես որ եղբայրները նախ ատեցին Հովսեփին, հետո վաճառեցին Եգիպտոս, և հայտնի է, որ բոլոր սկայարանները կառավարվում են մտքի կողմից, սրա համար է դու բոլոր զորություններդ գործադրիր և մտքերդ սրբիր ամեն տեսակ աներևույթ և սկայական մեղքերից, բայց առավել զգուշացիր պորնկական մտքերից, սրա համար է Տերն ասում, շնացավ իր սրտում, զգուշ եղիր տեսնելու և լսելու հարցում, քանի որ տեսնելն ու լսելը խորհուրդների դուրն է, սրա համար է առաքյալն ասում, ամեն տեսակ պղծություն կամ պորնկություն թող չհիշվի ձեր մեջ, ինչպես որ վայել է սրբերին, օրինակ, մարդ կարող է քաղցած լինել, բայց չմտածել այդ մասին, իսկ երբ տեսնում է լի սեղան, այդ ժամանակ քաղցն ինքն իրեն զգալ է տալիս, և մարդ ցանկանում է ուտել, մարդ կարող է ծարավ լինել, բայց չմտածել այդ մասին, իսկ երբ տեսնում է զուլալ աղբյուր, այդ ժամ ծարավը սաստկանում է, և մարդ ցանկանում է ըմպել, այսպես և մարդու հանդեպ ցանկությունը լրությամբ զսպվում է, բայց երբ մարդ տեսնում է գեղեցիկ դեմքեր կամ լսում պորնկական երգեր, այդ ժամանակ բորբոքվում է ցանկությունը և ստիպում է մեղանչել մարդուն, դրա համար էլ փակիր աչքերդ և ականջներդ, որ չհասնի քեզ անմաքուր խորհուրդների պատերազմը, օրինակ, երբ արծիվը թրջելիս թակարդի մեջ կերակուր է տեսնում, ուշ գնորեն իջնում է բռնելու այն, իսկ երբ մագիլի ծայրը բռնվում է թակարդում, մարմնի այս փոքրիկ մասի պատճառով խոնարհվում է արծվի ողջ զորությունը, այսպես և մարդն է, պատահում է, որ մի փոքր բանի պատճառով ընկնում է թակարդը, եթե կամենում ես հաղթել պորնկական խորհուրդները, հրաժարվի նաև ավելորդ կերակրից և ըմպելիքից, սրա համար է Մարգարեն ասում, հագեցրի քեզ Իսրայել, իսկ դու քո բոլոր քաղաքները պորնկանոց սարքեցիր, անմաքուր խորհուրդների պատճառն է, և չարախոսում և բամբասում ես ընկերոջդ մասին, երբ ատում ես կամ հպարտանում, այդ ժամանակ Աստված թույլ է տալիս, որ չար խորհուրդները հարձակվեն քեզ վրա և խավարեցնեն միտքդ, իսկ եթե լինես հեզ խոնար և ողորմած, մարդասեր և խաղաղարար, այդ ժամ Աստված կհալածի խրովարար խորհուրդները և միտքդ կլուսավորվի, անմաքուր խորհուրդների պատճառ կարող է լինել, երբ ծուլանում ես աղոթել և աշխատել, քեզ քնի ես տալիս և հանգստի, այդ ժամանակ
Սատանան պիրծ խորհուրդների սեր մերեց հանում քո սրտում և խավարեցնում միտքդ։ Եթե լինես զգաստ և զվարթ, աղոթական և խոհեմ, այդ ժամ գարշելի խորհուրդները կհալացվեն և միտքդ կլուսավորվի։ Անմաքուր խորհուրդների պատճառ կարող է լինել երկրավոր գործերով շատը զբաղվելը, պիրծ մտքերը խառնվելով այլ խորհուրդների հետ մտնում և խավարեցնում են միտքդ։ Եթե զսպես քեզ մարմնավոր խորհուրդներից, այդ ժամ հոգևորի մեջ կվարժվես և միտքդ կլուսավորվի։ Երբ կգա պիղծ խորհուրդը, դու տագնապիր, մարտնչիր, խոստովանիր և ապաշխարիր, որպեսզի չընտելանաս, չհամակերպվես և չպարտվես։ Սրա համար է առաքյալն ասում. Քանդում ենք գաղտնի մտածումները և դրանց բարձրությունները, և գերելով բոլոր մտքերը հնազանդեցնում ենք Քրիստոսին։ Օրինակ, գողը խավարը իր համար զենք ունի և գողության է գնում գիշերը, իսկ երբ լույսը բացվում է, նա վախենում է լույսից և փախչում։ Այսպես և Սատանան է գող, և տեսնում է միտքդ խավարած, թուլացնում է այն, այդ ժամանակ դու Քրիստոսի լույսը ծագեցրու քո մտքում, և Սատանան կհալացվի ու միտքդ կլուսավորվի։ Քրիստոս ասում է. Ես եմ լույսն աշխարհի։ Եվ մի ժամ անգամ թույլ մի տուր, որ նկական խորհուրդներին մոտենալ քեզ, հիշիր տերունական ահարկու խոսքը, որը շնացավ իր սրտում։ Եվ ինչպես քաղաքն եմ պարսպապատում մինչ թշնամու գալը, այսպես և դու նախապես պարուրիր միտքդ պահքով, աղոթքով ու արտասուքով, և Աստված քո ջանքերը կտեսնի և կլուսավորի միտքդ։ Եվ փոքր մի համարիր մտքում հանցանքները, քանի որ հպարտությունը, նախանձը և ատելությունը մտքով են լինում և մեծամեծ մեղքեր են։ Օրինակ, քանի դեռ թշնամին ամրոցից դուրս է, հեշտությամբ կարող ես զգուշանալ նրանից, իսկ եթե մարտնչելով գրավի ամրոցը և մտնի ներս, այն ժամանակ դժվար է հանել նրան այնտեղից։ Այսպես և դու զգուշացիր խորհուրդների պատերազմից, քանի դեռ դրանք դուրս են քո մտքի ամրոցից, իսկ եթե մարտնչելով վերցնեն ամրոցդ և ներս մտնեն, այն ժամանակ առավել ջանքեր կպահանջվեն քեզանից։ Սրա համար էլ դու զորացիր և մշտապես մտքերդ աստվածահաճո պահիր, որ դառնաս Սուրբ Հոգուտաճար և նրան վայելե փառք, իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից։ Ամեն։